ցեզ արեմտյան հայաստանի pedagogan հերոստատեսությանի եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով արեմտյան հայաստանի վանալիջի մեջ հայտնաբերվել է 3000-ամյա հայկական ամրոցի ավերակները հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարություն գանխավեր է թավատրական ներթապանցման փորձ հագարագորդը գորուսներ ունի ջավախքի ազավրետ գյուղի դբրոցը կհիմնանորոգվի լավրովը հնչեցուցել է պուտինի եւ էրդողանի գնքած համացայնակիրի կարևոր գետերը Սուրյական փանագը Դամասկոս Հալեբ Մայրուղյանի հետ մղել է հապեգիչներու հարվածները։ Դերսիմի ուսանողները նշեցին մարդի 8-ը։ Երևանի մեջ կմեկնարկե Թալիե Պիկասո ցուցահանդեսը։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի հադագին հայտնաբերվել են հնակույն ամրոցի 3000 դարվա վաղեմության մնացորդներ։ Գենթադրվի, որ ամրոցը գպատկանի երկաթյա տարաշրջանի հայկական քաղաքագրթության, որը հայտնի է նաև որպես Վանի թագավորություն, Ուրարդու, Արարատ եւ Հայաստան։ Վանալիջի ուսումնասիրող ճրասույզները հայտնաբերել են ամրոցի զարմանալիորեն լավ բահբանված բադը, որ ենթադրաբար գարուցվել է Ուրարդուի քաղաքագրթության կողմէ։ Գենթադրվի, որ քարե գարույցը գարուցվել է ուրարդացիներու կողմէ, քանի որ քարերը օգտագործվել են այս քաղաքագրթության շրջանին։ Ամրոցը, ինչպես նաև անոր տարածքին գտնվող շարք մուքյուղեր եւ բնակավայրեր գարուցվել են այն ժամանակ, երբ ջուրի մագարտակը շատ ավելի ցած եղած է, քան այսօր։ Վանալիջը բազմաթիվ քաղնիկներ գտակցեն է, հաշվի առնելով այս ամենը, մասնակետները գաշխատին բացահայտել լիջի քաղնիկները։ Մասնակետները հրաշք համարեն լիջի հադագին ամրոց գտնելը։ Վանի թագավորությունը հնակույն երգիր էր Սև ձովի հարավարևելքի եւ Գասպիտ ձովի հարավարևմուտքի լեռնային շրջանին։ Այսօր դարաշրջանը բաժնված է Հայաստանի Հանրապետության, Արևմտյան Հայաստանի եւ Հյուսիսարևմտյան Իրանի միջև։ Այսօր արավոտյան ժամը 5:30-ի սահմաններուն Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված մարտական թիրքերը 1 ուղությամբ ադրբեջանական զինծառայողները ցերնարգել են թավատրական ներթապանցման փորձ։ Գահաղորդել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Թիրքը պահանցնագազմի քրակետ գործողությունների շնորհիվ հակառակորդը գորուսներ դալով ետ չբրդեր է իր ելման թիրքին, լքելով զինամթերք եւ ագանորսիչ սարկմը։ Հայկական գոմը գորուսներ չունի, գործողություններուն հետևանքով թեթև վիրավորումը ստացել է մեկ զինծառայող։ Թեփքի մանրամասները գճշտվին ըսված է պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերու վարչության հաղորդակցության մեջ։ Ազավրետ քյուղի դբրոցին շենքը երկար տարիներ է ի վեր գտնվի վթարային վիճակի մեջ։ Անցյալ տարի քյուղի բնակիչները փողոցի ցույցեր գնային, մինչեւ որ իշխանությունը խոստացավ նոր շենք կառուցել։ Պատգամավոր Հենզել Մգոյանը այն ժամանակ խոստացավ, որ 2020 թվականին նոր շենք պիտի գառուցվի, եւ այսօր ալ անգգրկն է, որ դբրոցի շենքի խնդիրի լուծումը պիտի դրվի այս տարի, որպեսզի ան հիմնովին վերանորոգվի։ Ազավրետի դբրոցը գառուցվել է 1957 թվականին եւ մինչ օրս հիմնանորոգման աշխատանքներ չեն կատարված։ Նախագիծը պիտի իրականացնե Գրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարությունը եւ Վրաստանի շրջաններու զարգացման հիմնադրամը։ Ազավրետի հիմնադրելեն Գարին են քաղտած հայերը 1830 թվականին։ Մոսկվայի մեջ Պուտինի եւ Էրդողանի վերջամտեված փանակցություններն հետո գոմերի եգերեն համացայնության հանդիպանավարտին Ռուսաստանի ղեկավարը փանակցությունները բարդ համարեց, բայց կարուցողական նշելով որ Մոսկվան միշտ չէ որ համացայնի Անկարայի հետ Սուրյո մեջ կատարած դեպքերու քննահատման առումով։ Այնուամենայնիվ գնքված համացայնակիրները պետք է խաղաղություն բերեն Իդլիբին։ Ինչպես նշել է Ռուսաստանի Իշխանության արտաքին գործոց նախարար ղեկավար Լավրովը, երկու նախագահներն ալ պայմանավորվել են, որ Սուրյո մեջ դիրող իրավիճակը ռազմական լուծում չունի։ Մոսկվան եւ Անկարան պայմանավորվել են, որ Իդլիբի շրջանին Մագի գոմե հապեկչական ջանցեված խամփավորումները պետք է ոչնչացվին։ Բացի այդ, բոլոր ռազմական գործողությունները Իդլիբի մեջ պիտի թատրեցվին քույթուն ունեցող սահմանազերծման քիզի երկայնքով։ Մարտի 15-ին Թուրքիան եւ Ռուսաստանը միասին պիտի գդարեն բարեկություն M4 Մայրուղի վրա պիտի ստեղծվի նաեւ անվտանգության միջանցք։ Սուրյո ղարավարական փանագը Թաթի խնագավայրի մեջ, որ գտնվի Իդլիբ նահանգի M5 Մայրուղի վրա յետ մղած ահապեգիչներու հարցագումները։ Այսօր մասին կդեղեկացներ Յանովոստին։ Ահապեգիչները փորձեր են քրոհել փանագի առաջավոր թիրքերուն վրա։ Գրագիտակ հայտնվել է ինչպես Մայրուղին, այնպես էլ Սարաեբ քաղաքի փնագավայրերուն շրջակայքը։ Ահապեգիչներու հիմնական հարվածներն ուղղվեր են Թաթի խնագավայրին։ Սուրյական փանագի հրեդանին հուժ գուգրակ բացերը ահապեգիչներու մեքենաներուն եւ կենթանի ուժին ուղությամբ։ Այս պահին ցերկ բերված հրաթաթարին օգնության փախումները թաթրեր են։ Դերսիմի Մունզուրի համասարանի ուսանողները մարդի 8-ի գանանց միջազգային օրվան առիթով գազմագերված միջոցառման ընթացքին հանդես եկած են հայդարարությամբ։ Հայդարարության մեջ վանգարգեր են Ժին, Ժիան, Ազադի, Գյանք Ապրիլ ազատություն գարքախոսը, որում մասնակցեր են բազմաթիվ ուսանողներ։ Ուսանողներու անունով հայդարարությունը անելով Սեհեր Ալքը նշավ, որ Պետության անվտանգության քաղաքականությամբ ստեղծված խաղաղության քաղաք Թունջելի մեջ կյանքը բարդատրված է չարաշահման, բռնապարության եւ բռնության դեպքերով։
Գան հազարավոր պատմություններ ոդնցկություններու, բռնապարություններու, բռնություններու մասին, որոնք կհայտնվին ընկերային լրատվամիջոցներու մեջ կամ մեր կողքին։ Անոնց մեջ շատերը չեն լուսաբանվի հերոստատեսությամբ, այնտեղ ուր կյանք կա, կանայք կբայքարին ու կշարունակեն բայքարիլ, նույն ամբողջությամբ կրնակտնել մեր կայքեն։ Պաբլո Պիկասոյի և Սալվադոր Դալի աշխատանքները գծուցադրվին Հայաստանի ազգային պատկերասրահի մեջ մարտի 7-ին ապրիլի 26-ը։ Հայաստանի ազգային պատկերասրահին ու ազգերու արվեստ հիմնադրամը կներկայացնեն Դալի և Պիկասո ցուցահանդեսը։ Գծուցադրվին Սալվադոր Դալի և Պաբլո Պիկասոյի շուրջ 300 ստեղծագործություն, Մեկենանս և հավաքորդ Ալեքսանդր Շատրինի սեփական հավաքածուեն։ Ցուցահանդեսը երկու մեծագույն արվեստագետներու յուրօրինակ երկխոսությունն է, արվեստագետներ, որոնք իրենց կենդանության օրով այդպես էլ համատեղ ցուցահանդես չեն ունեցած։ Սալվադոր Դալին Փարիզյան հարաճաբահներու խառնարար մուտքը գործել է Պիկասոյի շնորհիվ։ Անոնց առաջին հանդիպումը կայացել է 1926 թվականին Պիկասոյի արվեստանոցեն ներս։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գոմիդաս Կարունա աստեղծագործությունը։ Սալովագյան պողջական դարպերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։